Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, այսօր սեպտեմբերի 21-ն է և մենք օրվա ամփոփումն ենք անում։ Նախ ասեմ, որ իմ համար այսօր սեպտեմբերի 21-ը միշտ եղել է և շարունակում է մնալ ազգային միամտության և խայտառակության օր։ Սա երրորդ հանրապետության ծննդյան օրն է, և թեև հայ ժողովուրդը հանրաքվեի ժամանակ քվեարկեց անկախության օգտին, բայց ինքնին երևույթը քեզ օկուպացրած երկրից դուրս գալ օրենքով, իրա օրենքով, իրա սահմանադրությամբ և օրինական ճանապարհով, դա նոնսենս է։ Եթե դու քեզ օկուպացված երկրից դուրս ես գալիս օրինական ճանապարհով, հարգելով քեզ օկուպացրած երկրի սահմանադրությունը, նշանակում է դու ակամա անուղակի կերպով օրինականացնում ես նաև քո հայտնվելը այդ երկրի կազմում։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք հայտնվել ենք ԽՍՀՄ կազմում բռնի ուժով, օկուպացիայի, ագրեսիայի, աննեքսիայի հետևանքով, բազմաթիվ զոհեր տալով և տարածքային կորուստներ ունենալով։ Եվ ԽՍՀՄ-ից դուրս գալու միակ ելքը պիտի լիներ դեօկուպացիայի ակտի հռչակում, ինչպես դա արեցին Վրաստանն ու Ադրբեջանը։ Բայց քանի որ մեր երկիրը այն ժամանակ ղեկավարում էր Լևոն Տեր-Պետրոսյանի նման ստահակը, ԿԳԲ-ի շունը, որը որ արդեն գիտեր, որ ինքը կառուցելու է երրորդ հանրապետություն, և որպիսի երրորդ հանրապետության կոնցեպցիան համապատասխանի դեպքերի զարգացումներին, ինքը նախաձեռնեց այս հանրաքվե կոչվածը և հրճակեց երրորդ հանրապետության սկիզբը, ասել է, թե Հայաստանի նեոգաղութացման սկիզբը, և նախաձեռնեց քրեա օլիգարխի գաղութային համակարգի կվազիպետության կառուցում, ինչպես նաև հետո նախաձեռնեց անկախ Արցախ։ Տեսնում եք, մեզ միացավ Արմինեն Սախոյան, որը իրազեկման երթերից է գալիս, իմ ելույթից հետո ես խոսափողը կփոխանցեմ Արմինեին, ինքը ձեզ կպատմի այսօրվա իրազեկման մեր երթերի մասին։ Եվ այսպես, ես սկզբում կարդամ ազգային ժողովրդավարական Վևերի հայտարությունը կամ կոչը, որ այսօր մենք հրապարակեցինք։ Եկել է գործելու պատմական և վճռորոշ պահը։ Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովրդավարական Բևեռը կոչ է անում հայրենիքում և Սփյուռքում ապրող բոլոր սրտացավ, գիտակից և ազգային գաղափարով տոգորված հայ մարդկանց միանալ վաղվանից մեկնարկող մեր ամենօրյա հավաքներին, երթերին ու ակտիվ գործողություններին։ Մեր նպատակն է հասնել դավաճան Նիկոլ Փաշինյանի հեռացմանը, բացառել նախկինների վերադարձը և ձևավորել անցումային ժամանակավոր կառավարություն։ Վաղը, սեպտեմբերի 22-ին ժամը 19-ին, բոլորս լինենք ազատության հրապարակում հանուն Արցախի և հայոց պետականության ապագայի։ Միացեք, ազգային ժողովրդավարական Բևեռի խորհուրդ, 21 սեպտեմբերի 2023 թվական, քաղաք Երևան։ Այո, մենք վաղվանից սկսում ենք վճռական փուլը և վճռական հաղթական մեր համոզմամբ փուլը, որը հաղթական ավարտին է հասցնելու այն ազգային ազատագրական պայքարը կամ քաղաքական սարդարապատը, որը մենք հրճակել էինք դեռևս 2021 թվականին, և մենք դրանում որևէ կասկած չունենք։ Հիմա այսօրվա կամ այս մի քանի օրվա անցուդարձի մասին, ուրեմն հետաքրքիր տեղեկություն ստացանք իսպանական Անտրեգերաս տելեգրամյան ալիքը, երեք գրել է այն մասին, իսպանական տելեգրամ ալիքը, որ Ադրբեջանի նախագահը հաճելիորեն անակնկալի է եկել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի տված համաձայնությունից։ Խոսքն այն մասին է, որ ըստ իսպանական ալիքի Փաշինյանը համաձայնել է, որ Ադրբեջանը այսպես կոչված հակաահաբեկչական գործողություններ իրականացնի Արցախում։ Հրապարակման մեջ նշված է նաև, որ Ադրբեջանը ահաբեկիչ է ներկայացնում Արցախում բոլորին, մեծահասակներից մինչև նորացին երեխաներ, զինվորականներից մինչև զառամյալ տատիկ-պապիկներ,
Amenain havanakanutyamb ait hamadzainutyunits zarmatsats el Aliyev-e yerek haytarel e vor Hayastani nerka ishkhanutyunneri motetsumu shat konstruktiv e. Yes yerek yerti zamanak asetsi vor ayo Aliyev-e yerfor dimel e sepakan zhortin asel e vor inke zarmats ayeskin inke chi ase vor zarmatsel e banakanabar bats խոստովանել է, որ այո, Հայաստանի իշխանությունների վերջին այս դիրքորոշում Արցախի հարցում շատ կառուցողական է։ Կարծում եմ նույնիսկ Ալիևը չէր կարող պատկերացնել, որ այս ստահակը, այս վիժվածքը համաձայնություն կտա, որ ադրբեջանցիները արցախահայությանը սպանդի ենթարկեն։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը ոտից գլուխ թաթախվել է արյան մեջ, Նիկոլ Փաշինյանը մեխսակից ու հանցակից է, և Նիկոլ Փաշինյանի ձեռամբ է Պուտինը, Ալիևը, Էրդողանը կատարում հայ ժողովրդի, Արցախի մեր հայրենակիցների ցեղասպանություն։ Նիկոլ Փաշինյանը բռնել է Հագայի դատարանի լավագույն դեպքում և մահվան վատագույն դեպքում, իր համար վատագույն դեպքում ճանապարհը։ Ես դիմելով Նիկոլ Փաշինյանի թիմին որպես բարի խորհուրդ ուզում եմ ասել հետևյալը. Նիկոլ Փաշինյանը, ձեր ղեկավարը, բռնել է մահվան ճանապարհը։ Նա այլևս դատապարտված է, մերժված է և անընդունելի է թե Արևմուտքի համար, թե Կրեմլի համար, թե սեփական ժողովրդի համար։ Դուք ԿՊ-յականներ դեռ ունեք հնարավորություն փրկել սեփական կաշին, դեռ ունեք հնարավորություն փրկվելու, բայց դրա համար դուք պիտի հայ ժողովրդին հանձնեք Նիկոլ Փաշինյանին, կենդանի կամ մահացած, դա արդեն դուք կորոշեք։ Սա բարի խորհուրդ է, բարի խորհուրդ, ինչպես որ հիմա ԱՄՆ և Արևմուտքի հատուկ ծառայությունները նման խորհուրդով են դիմում Պուտինի շրջապատին, խորհուրդ տալով նրանց հանձնել Պուտինին, կենդանի թե մահացած, փրկելու համար սեփական կաշին։ Մտածեք, որոշումը ձերն է, ասեմ, որ շատ ժամանակ չունեք, շտապեք։ Հաջորդը, Ռուսաստանի Դաշնության նախագահի մամլոքարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի պատկանելության հիմնական հարցը լուծված է։ Նրա խոսքով, Պեսկովի խոսքով, ապահովվել է զգալի առաջընթաց խաղաղության պայմանագրի ուղղությամբ։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման ավարտին կարելի է հասնել, կան դրա նախադրյալները, ասել է Պեսկովը։ Ավելի վաղ Պեսկովը հայտարել էր, որ Փաշինյանը անձամբ է հայտարել, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Սիրելի ժողովուրդ, սրանից ավելի ակնհայտ փաստ, որ Կրեմլը արդեն համարում է, որ Փաշինյանը իր միսիան ավարտել է, նա արդեն ասել է, որ հանձնում է Արցախը, տվել է նույնիսկ Արցախի հայերի սպանդի դաբրոն և դրանում է, դա է վկայակոչում Ալիևի խոսքերը և իսպանական Տելեգրամ ալիքի գրառումը, խոսում է նրա մասին, որ Կրեմլը որոշել է, ինչպես ասում են, մավրը արեց իր գործը, մավրը պիտի հեռանա, ազատվել Փաշինյանից, որտեղ Փաշինյանը արդեն դարձել է Կրեմլի համար օգտագործված, ոչ պիտանի այլևս, և նույնիսկ վտանգավոր գործիք, որտեղ Փաշինյանը վտանգավոր վկա է, Օսլիշկը մնոգզնայիտ, ինչպես ասում են չեկիստները։ Եվ հետևաբար Կրեմլը ենթադրում է հետևյալ սցենարը, այսինքն սցենարի երկու տարբերակ, կամ Փաշինյանին այս ռոբասերժական կլանի այսօրվանից սկսվող կապիկությունը և բարձրացող ալիքը Փաշինյանին հեռացնում է, կարգում են Կրեմլի հաջորդ խամաճիկին, իդեմս օրինակ Անդրանիկ Թևանյանի կամ օրինակ Ավետիք Չալաբյանի կամ օրինակ Իշխան Սաղաթելյանի, և դրանից հետո հաջորդը Փաշինյանին հաջորդող Կրեմլի դրածոն ստորագրում է այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, ժողովրդին ասելով, որ մենք այլ երկ չունենք, Արցախը կորցնում ենք, մահանում են արցախցիները և պիտի ստորագրենք, որ գոնե փրկենք Արցախի մեր հայրենակիցների կյանքերը։ Կամ տարբերակ B, Փաշինյանը հիմա հապճեպ ստորագրում է այդ պայմանագիրը և նոր սրանք նրան հեռացնում են, ասելով, որ դե արդեն ստորագրեց դավաճանը, մենք չհասցրեցինք կանխել, գոնե հիմա փրկենք Հայաստանի այս մնացած հատվածը և Արցախի մեր հայրենակիցների կյանքերը։ Չի ստացվելու, ամեն դեպքում ես բացարձակապես չեմ ասում, որ սա լինելու է, ես Կրեմլի պլաններ եմ ասում,
Kremli planները խափանելու են մենք, ազգային ժողովրդավարական բևեռը, մեզ սատարող հայ ժողովրդի գիտակից հատվածը և արևմուտքը։ Հաջորդը, այն որ արևմուտքը ոչ միայն դատապարտում է այս սպանդը, այլև անցել է գործնական քայլերի, որտեղ շատերը հարցնում են, իսկ ինչ անում արևմուտքը, ուր է արևմուտքը եւ այլն, արևմուտքի գործնական քայլերը, առայժմս, անշուշտ դրանք շարունակվելու են եւ հզորանալու են, եւ այն որ արևմուտքը արդեն անցնում է գործնական քայլերի, վկայակոչում է Ալիևի խուճապը, Ադրբեջանի խուճապը, Փաշինյանի խուճապը։ Ադրբեջանցիները երեք հայտարարեցին, մենք հույս ունենք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը, որը Ֆրանսիան հրավիրում է Արցախի հարցով, չի կայանա, որովհետև արդեն հայերը հանձնվել են, համաձայնել են զինաթափել սեփական բանակը, մենք հիմա հայերի հետ Եվլախում հանդիպելու ենք, ամեն ինչ լավ է եւ այլն։ Ալիևը այսօր խուճապահար դեմքով ասում է, որ ես պատրաստ եմ Արցախի դպրոցներին հոսանք տալ, սնունդ տալ, բժշկական պարագաներ տալ եւ այլն, այսինքն Ալիևը եւ Փաշինյանը եւս այսօր խուճապահար հայտնում է, որ Արցախի հայերին վտանգ չի սպառնում։ Ուրեմն դեղ 200 հոգի զոհվել է արդեն, մարդկանց գլուխներ են կտրում։ Փաշինյանը հայտնում է, որ վտանգ չի սպառնում, որտեղ Փաշինյանը լավ է հասկանում, որ ինքն էլ է հատել կարմիր գծերը եւ որ ինքը արդեն բռնել է մահվան ճանապարհը։ Չի ստացվելու, սլիշկըմ պոզնը, շատ ուշացրեցիք, պարոնայք, եւ արևմուտքը անցել է գործի, արևմուտքի գործնական քայլերը։ Համար 1. Մակրոնի զանգը Ալիևին, պահանջելով, Մակրոնը զանգել է Ալիևին եւ պահանջել է տալ իրեն անձամբ, Մակրոնին տալ հայերի անվտանգության երաշխիք։ Մյուսը, ԱՄՆ սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը երեք զանգել է Բլինքենին եւ պահանջել, որպեսզի Սպիտակ տունն ու պետքարտուղարությունը պատժեն Ալիևյան ռեժիմը։ Մյուսը, 40 կոնգրեսականների երկկուսակցական նամակ նախագահ Բայդենին, պահանջելով ՄԱԿ-ի միջազգային մանդատ տալ միջազգային խաղաղապահներին, որոնք կմտնեն Արցախ փրկելու համար Արցախի հայերին։ Մյուսը, Ժոզեփ Բորելը, Եվրամիության այդ բարձր պաշտոնյան, Արցախ է գործուղում Տոյվո Կլարին, տեղում վիճակին ծանոթանալու համար։ Կարծում եմ Տոյվո Կլարի ոդկը, երբ որ դրվեց Արցախ, թուրք եւ ռուս ստահակներին շատ ավելի դժվար կլինի շարունակել իրենց ցեղասպանությունը։ Մի կարճ մեջբերում, Արցախում կրակի դադարեցման եւ բանակցությունների նախապայմանները համապատասխանում են Ադրբեջանի մինչ այդ առաջ քաշած նախապայմանների հետ, եւ Արցախի հայ բնակչությանը թողնում են անպատ պաշտպան։ BBC-ի հետ զրույցում հայտարել է Եվրոպական Քարնեգի հիմնադրամի փորձագետ Թոմաս Դվալը։ Պարոն Թոմաս Դվալը շարունակում է. «Սա թերևս 35-ամյա, իսկ ոմանց կարծիքով նաև 100-ամյա ծրագրի իրականացումն է Ղարաբաղի հայերին Ադրբեջանից հեռացնելու»։ Ցավոք, մենք տեսնում ենք մի ծրագիր, որի համաձայն ադրբեջանցիները չափազանց քիչ բան են առաջարկում Ղարաբաղահայությանը, եւ նրանց մեծ մասը, եթե ոչ բոլորը, այնտեղից հեռանալու են։ Սա եվրոպական փորձագետի կարծիք է, որը ասում է, որ մենք լավ ենք հասկանում, թե Եվլախի հանդիպման իրական դրդապատճառները որոնք են, թե հայերի գլխի տակ փափուկ բարձ դնելու իրական նպատակը որն է, իրական նպատակը կապիկություն անել միջազգային հանրության եւ հայերի գլխի տակ փափուկ բարձ դնել շարունակելու համար, հետո միգուցե ավելի փափուկ ձևով էթնիկ զտումը։ Արևմուտքի հաջորդ կոնկրետ քայլը, Եվրախորհրդանի ավելի քան 60 պատգամավորներ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելին հարցրել են, թե ինչ պատժամիջոցներ է պատրաստվում Եվրամիությունը կիրառել Ադրբեջանի դեմ Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների համար։ Նրանք պաշտպանել են ֆրանսիացի պատգամավոր Եվրոխորհրդանի պաշտպանության ենթահանձնաժողովի ղեկավար Նատալի Լուազոյի խնդրանքը պատժամիջոցներ կիրառել Ալիևի ռեժիմի նկատմամբ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության վրա հարցակման համար միկրոբլոգում։ Նամակում պատգամավորները մասնավորապես կոչ են անում Եվրամիությանը միջշոցներ ձեռնարկել էթնիկ զտումները եւ նոր պատերազմը կանխելու համար։ Հաջորդ գործնական քայլը,
Germaniai Bundestagi Artakin Harabelutyunneri Hanzarajovi Nakhagah Mikhail Rothe Lernayin Karabaghi dem Azerbaijan agressiayi hartsov grarum e katarel Twitter-um. Darre yezrakatsutyun Hayastani yev Evropamiutyan hamar. Azerbaijan-e henvel e amenaujeghi orenki vra, ayl voch te orenki uji. Եվ դա դաժանորեն հաղթեց։ Հայաստանը շաբաթներ շարունակ զգուշացնում էր Ադրբեջանի ռազմական գործողությունների մասին, իսկ մենք նայեցինք այլ կողմ և դրան քիչ կարևորություն տվեցինք, գրել է պարոն Ռոթը։ Պարոն Ռոթի դիտարկմամբ, եթե Եվրամիությունը վերջնականապես չճանաչի իր ռազմավարական շահը Հարավկովկասյան տարածաշրջանում, ապա նոր պատերազմի վտանգ կա։ Բունդեստագի պատգամավորի կարծիքով Ռուսաստանը լքել էր Հայաստանին, իսկ Թուրքիան պաշտպանում է Ալիևի ռեժիմին։ Այս պայմաններում, շարունակում է գերմանացի պատգամավորը, մենք չենք կարող տնտեսապես ավելի սերտ համագործակցել Ադրբեջանի հետ։ Մենք պետք է ճնշում գործադրենք և վերադարձնենք բանակցային սեղան, որպեսի երկու պետությունները վերջնականապես ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունն ու զերծ մնան բռնությունից։ Գերմանիայի պատգամավորը խոսել է նաև Հայաստանի ժողովրդավարության մասին, շեշտելով, որ Եվրամիությունը պետք է ավելի լավ պաշտպանի Հայաստանի երիտասարդ ժողովրդավարությունը իր թշնամիներից և այլն։ Այսինքն գերմանացի պատգամավորը ասում է, որ մենք ունենք ռազմավարական շահեր հարավային Կովկասում, ռազմավարական շահեր, որոնք համընկնում են Հայաստանի և Վրաստանի հետ։ Մեկ, երկրորդը, ռազմավարական շահերը պիտի չզոհաբերենք հանուն առևտրային ինչ-որ հարաբերությունների Ադրբեջանի հետ, և երրորդը, պիտի սահմանափակենք մեր առևտուրը Ադրբեջանի հետ և Ադրբեջանին վերադարձնենք բանակցային սեղան և կառուցողական դաշտ։ Սիրելի ժողովուրդ, ինչպես գիտեք, այսօր Երևանի ժամանակով ժամը 11-ին, Նյու Յորքի ժամանակով ժամը 15:00-ին մեկնարկելու է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հատուկ նիստը, որը հրավիրվել է Ֆրանսիայի առաջարկով, պահանջով և նախաձեռնությամբ, հատուկ Արցախի հարցին նվիրված, և մենք ուշի ուշով հետևելու ենք, հույսով լի, որ այնտեղ կկայացվեն կարևոր և ճակատագրական որոշումներ, թե մեզ համար, թե Ադրբեջանի համար։ Սիրելի ժողովուրդ, ավարտելով այսօրվա իմ խոսքը, ուզում եմ ասել հետևյալը։ Պարոն Պապյանը, Արա Պապյանը իր էջի վրա, և երեք դա տեղադրվեց նաև մեր Բևեռի էջի վրա, շատ լավ վերլուծել է, թե ինչ է տեղի ունենում հիմա Երևանի հրապարակներում և փողոցներում, և ինչ երեք հարթակներ է ձևավորվել Հայաստանում և Հայաստանի քաղաքական դաշտում։ Ուրեմն, հարթակ համար 1. Կեղծ արևմտամետներ, թուրքամետ նիկոլականներ, տրեխավոր ազգայնականներ։ Հարթակ համար 2. Ռուսամետներ, հարթակ համար 3. Արևմտամետներ։ Կարդամ պարոն Պապյանի գրառումը։ Այս օրերին Երևանի փողոցներում հստակ ձևավորվել է 3 քաղաքական հարթակ. Թուրքամետ նիկոլականներ, կեղծ արևմտամետներ, վարձու գործիչներ և որոշ տրեխավորներ հայրենասերներ, երկրորդը ռուսամետներ, այսինքն քոչարակնականներ, սերժականներ, որոշ դաշնակցականներ և մի խումբ քյարթուներ ու լիքը մոլորյալներ, և երրորդ արևմտամետներ, հավատավոր ԱԺԲ-ականներ և որոշ քաղաքական խմբեր և գործիչներ։ Վերջին երկուսը, այսինքն ռուսամետներն ու արևմտամետները, պահանջում են Նիկոլի հրաժարականը, և կա առերես նմանություն, բայց առկա է անհաշտելի տարաձայնություն, այդ խմբերը Նիկոլի հրաժարականը պահանջում են տրամագծորեն հակադիր դիրքերից և աշխարհակաղակական իրարամերժ նպատակների համար։ Երկրորդ խումբը, այսինքն ռուսամետները, ուզում են կրկնել հինը, բայց չգիտես ինչու, ակնկալում են նոր արդյունք։ Նա Հայաստանի ապագան տեսնում է ռուսական տիտանիկի հետ, խորտակվող պուտանիկի վրա։ Երրորդը, այսինքն մենք, Բևեռը և մեզ միացած ուժերը, միանշանակորեն մերժում ենք հինը և ներքաղաքական և արտաքին քաղաքական կյանքում, և Հայաստանի ապագան տեսնում ենք արևմուտքի զարգացած և հզոր երկրների հետ։ Կեղծ արևմտամետների շարքում են Չիբուխչյանը, Արմենչիկ Չիբուխչյանը, որը երեք մեզ բացարձակ բնորոշեց որպես ԳՌՈ-ի ագենտներ, հավանաբար ինքը մոռացել է, որ ժամանակին ինքը Կրեմլահպատակ
Ուրեմ Մայրա Պետյանի Պրոմեթևսի լրագրողներ եւ հիմա էլ սպասարկումա Կրեմլա հպատակ Փաշինյանի թրքա հպատակ Փաշինյանի քաղաքական գիծը կեղծ արևմտամետներն են Կարեն Սարգսյանը սոցիոլոգ նույն ինքը Սվիստոկը Խզմալյանը Բաբաջանյանը Ռուբեն Մեհրաբյանը եւ Լևոն Շիրինյանը սրանք բոլորը ուզում են որ Նիկոլը մնա սրանք բոլորը քննադատում են Ռուսաստանին որպիսի մոլորեցնեն հայ ժողովրդին որպիսի համոզեն հայ ժողովրդին թե իբր Նիկոլը արևմտամետ է եւ որպիսի համոզեն հայ ժողովրդին որ Նիկոլը մնա լավ կլինի Այսօր երկրորդ ռուսամետ ռոբասերժական կլանը հայտարել է ազգային կոմիտե, ազգային բառը դնում եմ ճակերտների մեջ, որտեղ այս մարտիկ ազգայինից հեռու են, սրանք կրեմլահպատակ չեկիստների շնիկներ են, որոնք չեն կարող կոչվել ազգային եւ սպասարկել ազգային շահերը։ Ազգային կոմիտեի անդամներն են Վազգեն Մանուկյանը, Հայկ Մամիջանյանը, Իշխան Սաղաթելյանը, Անդրանիկ Թևանյանը եւ Ավետիկ Չալաբյանը։ Իդեպ Թևանյանը այսօր կոչ արեց Ծառուկյան, Գագոյին եւ Սամվել Ալեքսանյանին միանալ իրենց շարժմանը, հայտնի օլիգարխներին։ Իսկ այս շարժմանը, Հանրապետության հրապարակում այսօրվանից սկսվող շարժմանը միանալու կոչով այսօր հանդես են եկել Մարգարիտա Սիմոնյանը եւ Սալավիովը։ Արդեն հասկանում ենք, չէ, որտեղից են գալիս այն թելերը, որոնք կառավարում են այս տիկնիկներին։ Իդեպ այսօր փողոցներ էր փակում կանանց եւ խաղաղ ցուցարարներին նախկինում ծեծող ջարդող ոստիկանապետ Երևանի ոստիկանապետ Օսիպյանը։ Ուրեմն այս մարտիկ ռևանշիստական ալիք են ուզում բարձացնեն, որպիսի Հայաստանը վերադարձնեն դեպի նախկինը, վերադարձնեն դեպի նախկին վարքերն ու բարքերը, որոնք իսկ ներկան նախկինի շարունակությունն է, որտեղ չկա նախկին, չկա ներկա։ Սրանք բոլորը մի թայֆա են, կրեմլահպատակ շնիկներ են, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյան եւ Նիկոլ Փաշինյան, սրանք բոլորը Կրեմլի դրածոներն են։ Եվ Նիկոլ Փաշինյանը նախկինների շարունակությունն է, որը շարունակում է նախկինների բարքերն ու վարքերը, որը շարունակում է նախկինների այս համակարգը եւ սերտաճել է մաս է դարձել այդ համակարգին։ Չի լինելու, ուրբաթը շաբաթից շուտ է գալու, մենք թամբելու ենք այն ալիքը, որը նրանք բարձացնում են, շատ հեշտ ենք դա անելու, որովհետև նախ մեր քանակն է օր-օրի ժամ առ ժամ աճելու եւ երեք արդեն երթի ժամանակ մեզ միացան Հանրապետության հրապարակից դժգո հուսահատված եւ թացը չորից արդեն տարբերող մարդիկ, ովքեր եկան եւ մեզ միացան եւ նաեւ աշխարհակահաղական զարգացումները բերելու են նրան, որ սրանց կառավարող Կրեմլի ստահակները սատկելու են, Պուտինյան ռեժիմը սատկելու է եւ սրանք որփանալու են եւ բռնելու են ճանապարհ դեպի Հագայի դատարան։ Հաղթանակը մոտ է, մենք մոտենում ենք եւ մտնում ենք վճռական փուլ, վաղվանից սկսում ենք, վաղվանից արդեն լինելու ենք ամենօրյա ռեժիմով այստեղ Երևանի հրապարակներում եւ կոչ ենք անում, նորից կոչ եմ անում մեր հայրենակիցներին, Սփյուռքում թե Հայաստանում, Երևանում թե շրջաններում, մանավանդ եւ առավելապես այստեղ գտնվող Արցախի մեր հայրենակիցներին միանալ մեր շարքերին։ Հաղթանակը մոտ է եւ ինչքան շուտ դուք մեզ միանաք, այնքան շուտ մենք կհաղթենք։ Այսօր թերևս այսքան է, եթե ընթացքում էլի բաներ հիշեմ, ես կմիանամ։ Հիմա խոսափողը տալիս եմ Արմինե Սախոյանին, որը ձեզ կներկայացնի այսօրվա իրազեկման երթերը։ Համեցեք։ Բարի երեկո։ Մենք ինչպես ամեն օր իրազեկումների ենք գնում, այսօր էլ գնացինք իրազեկման։ Առաջին հերթին ուզում եմ ասել, որ քանի որ իրազեկման մեջ էի, տեղյակ չեմ եղել Բևեռի խորհրդի հայտարարությանը, բայց անկախ այդ հայտարարությունը լսելուց իրազեկման ժամանակ ես մարդկանց տեղեկացնում էի, որ վաղը մենք դիմելու ենք վճռական քայլերի, եւ երբ լսեցի, թե ինչպես պարոն Գասպարյանը
կարդաց խորհրդի հայտարարությունը, որ վաղվանից մենք արդեն ամենօրյա ռեժիմով լինելու են մեր հավաքները եւ մենք արդեն վճռական քայլերի ենք դիմելու, սա պատահական չէր եւ պետք է ինչպես կոչ էինք անում փողոցում մեր հայրենակիցներին միանալ եւ բազմականակ լինել, դա փաստ է, որ երեկվա մեր հանրահավաքը ցույց տվեց, որ մարդիկ միանում են մեզ եւ մենք իրոք բազմականակ ենք լինելու։ Մի փոքր ընթացքի մասին պատմեմ, երբ որ մենք գնացինք իրազեկման, իրազեկման սկզբում մենք երբ դուրս եկանք փողոց, քաղաքի փողոցները իհարկե փակված չէին, բայց մենք փակել ենք փողոցներով, աջակիցներով, դե մի 20 հոգի կլինեինք, փողոցներ ենք փակել եւ ասեմ հետաքրքիր մի բան, որ մեր հայրենակիցները ոչ մի նյարդային գրգռվածություն չկար, մենք զգուշացնում ենք, որ մենք հիմա փողոցը փակում ենք եւ իրազեկում ենք անելու եւ մարդիկ մեծամասամբ համբերատար լսում էին մեզ։ Իհարկե, դե գիտեք պատճառը այն է, որ մենք ստիպված ենք նաև նման մեթոդներով իրազեկում իրականացնել, քանի որ բևեռը արգելափակված է, մենք տեղեկատվական շրջափակման մեջ ենք, մարդկանց նաև դա ենք տեղեկացնում, որովհետև մարդկանց մոտ հարց է լինում, ինչու այս մարդիկ չեն կարողանում հեռուստատեսությամբ կամ այլ հեռուստաընկերությունների եթերով հայտարարել իրենց վաղվա հանրահավաքի մասին։ Ասեմ, որ իրազեկման ընթացքում մեզ միացավ մի արցախցի կին, որը լացում էր եւ խնդրում էր օգնել, ինքը ասում էր, որ ոչ մեկին, նախկիններին եւ ներկային չի հավատում, ինքը օգնության կարիք ունի, որպիսի լինի մի այնպիսի ուժ, որ կարողանա Արցախի այս իրավիճակից մարդկանց դուրս բերել։ Սրան ի հավելում ասեմ, որ եւ երեկ եւ այսօր Արցախի մեր հայրենակիցները իհարկե իմանալով, որ մենք ազգային ժողովրդավարական բևեռից ենք, դիմել են օգնության, ասելով, որ եթե ինչ-որ մի բան պետք է արվի Արցախի համար, ապա դա միայն կարող է անել բևեռը։ Սա շատ պարտավորեցնող է եւ շատ պատասխանատվության տակ է դնում ես եւ ուզում եմ հորդորել մեր արցախցի հայրենակիցներին, այո, սիրելիներս, մենք ամեն բան անում ենք, մենք չենք դադարել անել եւ շարունակում ենք ու շարունակելու ենք անել։ Ձեզ իհարկե ես հասկանում եմ այն վիճակը, որում դուք գտնվում եք, բայց հավատացեք, ամեն հնարավոր ու անհնարինը մենք անում ենք ու անելու ենք, ձեզ հետ ենք։ Սիրելիներս, պինդ կացեք, միչև մենք հասնենք ձեզ։ Դուք լավ գիտեք, որ մեր ռեսուրսները շատ սահմանափակ են, մեզ ուղակի, ինչպես դուք եք բլոկադայի մեջ, մեզ էլ են դրել դրա մեջ, բայց մենք անհնարինը անում ենք ամեն օր, ամեն ժամ։ Բարձրահունչ չի այն խոսքը, որ ասեմ, որ 24 ժամյա ռեժիմով ամեն բան անում ենք, որպեսզի ձեզ միայն չթողենք։ Միայնակ դուք չեք, հորդորում ենք, համբերեք, դիմացեք, սիրելի արցախցիներ, մենք հասնելու ենք ձեզ ու այդ իրավիճակից միասին դուրս ենք գալու, միասին, մենք ձեզ երբեք չենք թողնելու։ Մեզ ընթացքում, նաև իրազեկման ընթացքում միացան մարդիկ, նաև մեզ հետ եկան ազատության հրապարակ, շատ ուրախալի էր դա։ Հետո ընթացքում արդեն մենք նկատեցինք, որ այն ուժերը, ովքեր գտնվում են հանրապետության հրապարակում, արդեն փակել էին փողոցները, բայց մեր կողմից որևէ սադրանք չի եղել։ Սա նաև հնարավորություն էր մեզ, չգիտեինք իհարկե, որ այդ մարդիկ փակել են փողոցները, բայց նաև այնտեղ, որտեղ փակված էր իրենց կողմից փողոցները, մենք իրազեկում ենք իրականացրել, ասել ենք, որ ռեժիմի 4 պարագլուխները, ներառյալ Նիկոլ Փաշինյանը իհարկե, կրեմլահպատակ ռուս-թուրքական դաշինքի գործակալներ են, մարդիկ, ուզում եմ սա ասել ձեզ, մարդիկ ուշադիր լսում էին, շատ ուշադիր մարդիկ լսում էին, եւ այն հայերը, ովքեր վերլուծել
թացը չորից տարբերել գիտեն, անպայման միանալու են մեզ։ Նաև ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Վարդան Ղուկասյանին, ժողովուրդը Վարդան Ղուկասյանին գիտի որպես դոկ։ Վարդան Ղուկասյանը կոչ էր արել, որպեսի մարդիկ միանան մեզ, միանան մեր հանրահավաքին։ Կարծում եմ Վարդան Ղուկասյանը նաև, չգիտեմ այսօր եթեր ունեցել է թե չի ունեցել, բայց վաղվա մեր հանրահավաքի համար էլ կոչ կանի, որպեսի իր լսարանի հայերը միանան մեզ, մեզ համախմբում և միանալ է պետք, սիրելի հայեր, և մենք վաղը կտեսնեք, թե որքան ենք շատանալու և դիմելու ենք այն վճռական քայլերին, որը մենք ասել ենք ու անելու ենք, մենք վճռական տրամադրված ենք և մեր նպատակը այն է, որ մենք համախմբենք, մեզ ոչ մի սադրանք պեչի, որովհետև փողոցում հայ ազգն է, մեզ պետք է համախմբում ու միաբանում։ Վաղը ժամը 7-ին օպերայի հրապարակում կհավաքվենք ու կտեսնեք, սիրելիներս, բազմականակ լինենք, կտեսնեք հայլերը ու ինքներդ կապացուցվեք, որ մենք մեր խոսքի տերն ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ես մի երկու բան ավելացնեմ, մոռացա ասել, որ այսօր համացանցում պտտվում էր մի ինֆորմացիա, WhatsApp-ի screenshot-ներ էին դրել, որտեղ երևում է, որ պարզվում է սեպտեմբերի 11-ին Սամվել Շահրամանյան կոչված այդ KGB-ի շունը, որը կարգվեց այսպես կոչված նախագահ Արցախի, ուրեմն գրում է ոմն Նունեին, հավանաբար կինն է, չգիտեմ, և ասում է պատրաստվի, մենք շուտով լքելու ենք Ստեփանակերտը։ Նունեն հարցնում է ինչ է պատահել, սա ասում է, որ Արթուր Վանեցյանը ինձ զգուշացրել է, որ 48 ժամ հետո թուրքերը հարձակվելու են Ստեփանակերտի վրա։ Նունեն ասում է, բա Ստեփանակերտի բնակիչները, սա ասում է Շահրամանյանն է ասում, եթե նրանց զոհվեն, մենք նրանց կանվանենք հերոս, եթե կենթանի մնան, դրա կլինի նրանց ճակատագիրը։ Բառացի թարգմանում են, որտեղ ռուսերեն էր գրառումները։ Եվ հետո ասում է չմոռանաս նկուղի իրերը վերցնել, վեշի իս պադվալը, Շահրամանյանը, կնոջը, հավանաբար։ Եվ ասում է, որ Ռուբենը պատրաստել է ամերիկյան և ռուսական անձնագրեր, հավանաբար խոսքը գնում է թաթար ռուբոյի մասին, և մենք կգնանք սկզբից Երևան, ընդեղից հետո Կերևա Թեոր կգնանք։ Հիշեցնեմ, որ սեպտեմբերի 11-ին Էրդողան Փաշինյան հեռախոսազրույցը տեղի ունեցավ, հավանաբար վերջին շտրիխն էր այս սպասվող ագրեսիայի, և նույն օրը արդեն Վանեցյանը, որը պաստորեն ստացվում է, որ տեղյակ էր այս ամեն ինչի մասին, զգուշացնում է Շահրամանյանին։ Իգիտություն։ Եվ հաջորդ լուրը, Ռուբեն Վարդանյանը, նույն ինքը թաթար Ռուբոն, այն մարդը, որը որ մինչև վերջերս պահանջում էր, որ ռուս այսպես կոչված խաղապահները, իսկ իրականում օկուպանտները ՄԱԿ-ի մանդատ ստանան, հիմա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից պահանջում է, որ ՄԱԿ-ը առաքելություն ուղարկի Արցախ։ Բրավո, թաթար Ռուբո, խելքի եկար։ Սիրելի ժողովուրդ, այսօր այսքանը, վաղը ժամը 7-ին երեկոյան Ազատության հրապարակում, բոլորս ֆիզիկապես տունը նստած նայել չկա, լայվով նայել չկա, շրջաններում մնալ չկա, բոլոր շրջաններից, առավել ևս մոտիկ շրջաններից, բոլորս գալիս ենք էստեղ, սփյուռքահայեր, Գերմանիա, Բելգիա, Ֆրանսիա, Ամերիկա, Ռուսաստան առավել ևս, Ռուսաստանից նաև եկեք, որ ձեր կյանքը փրկեք, որտեղ ընդեղ շուտով քաոս է լինելու, գալիս ենք Երևան, միանում ենք մեր պայքարին, այսպես կոչված ազգային կոմիտեի բարձրացած, իսկ իրականում Կրեմլի բարձրացրած ալիքին մասնակցող մոլորյալ հայ մարդիկ, սթափվեք և միացեք ազգային շարժմանը, փրկելու համար ձեր կյանքը, ձեր ապագան նաև, և իհարկե Հայաստանի և Արցախի ապագան։ Այսօր այսքանը կհանդիպենք վաղը այստեղ Ազատության հրապարակում, տեսում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։